Բարձր սերի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ լսի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակից ներլիբերալ կուսակցության նախագահ ԵԽԽՎ-ում Հայաստանյան պատվիրակության նախին ղեկավար Հովհաննես Հովհաննեսյանը շնորհակալություն պարանացան։ Ուղիղ 15 տարի առաջ 2001 թվականի հունվարի 25-ին, հա՞, Հայաստանը դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ, եւ ես շատ լավ հիշում եմ, երբ որ դուք վերադարձել եք, հա, Երևան, կարծես նույնիսկ Զվարթնոցը թանգարանում ասացիք հաջորդ քայլը կլինի, որ մենք կդառնանք Եվրամիության անդամ, այդպեսի բան ասել եք։ Իհարկե ասել, եւ մի անգամ չէ, որ ասել։ Այսինքն հիմա էլ եք մտածում, որ մենք կարող ենք երբևէ դառնալ Եվրամիության անդամ։ Ես հույսը չեմ կորցրել, ես կարծում եմ, որ այդպես կլինի, բայց ցավոք սա դիմա ասենք ոչ չի երևում, չէ՞, այս նախկին ոգևորությունը կամ նախկին վստահությունը այդ հարցում իհարկե ես չունեմ, որտեղ ես ռեալ մարդն, ռեալ հողի վրա ենք ապրում, աշխատում, բայց ես կարծում եմ ի վերջո դա կլինի, բայց չգիտեմ, մենք տեսնենք, թե չենք տեսնի, բայց զարգացումները այլ ճանապարհ չեմ տեսնի, այսօրվա զարգացումները դրանք ինչ-որ ժամանակավոր եւ ժամանակի մեջ պարտավորված ինչ-որ զարգացումներ են կապված Հայաստանի հետ։ Որոնք ֆունդամենտալ զարգացումներ չեն եւ ի վերջո դա այնպես չի, որ մեր սերունդները պետք է ապրեն այն համակարգում, որը ես մենք կան, այնպես չի, համոզված եմ, որ չի լինի։ Այ ինչի, հանուն ինչի մենք պետք է դառնանք Եվրամիության անդամ։ Հանուն, պատասխանեմ փիլիսոփայերին, հանուն մեր ապագայի, հանուն մեր երեխաների, հանուն այն համամարտկային արժեքների, որ այսօր Եվրոպան կրում է, հանուն այն համաեվրոպական արժեքներին, հանուն նրա, որ մեր երեխաները, գոնե մեր թոռները իրապես ապրեն բավականին կայուն, հանգիստ, խաղաղ երկրում, օրենքի երկրում, որտեղ պաշտպանված լինի եւ իրենց իրավունքները, բոլորը պաշտպանված լինեն, բոլորը ապրեն օրենքի հավասար դաշտում, օրենքը չլինի մեկի համար այլ, միսի համար այլ, կարողանան աշխատել իրենց երկրում, ապրեն իրենց երկրում, ստեղծել, չգնան իրենց երկրից, հանուն դրա։ Հիմա կարծես թե նույնիսկ պաշտոնական, չէ՞, հայաստանյան պատվիրակության, այլ չեմ ասում ռուսաստանյան այդ կանալները, որ ամբողջ ժողովուրդը մեր կլանված նայում է, այդ արժեքները կարծես թե վարկաբեկվում են, թե իրոք դրանք վարկաբեկված են, այն արժեքները, որոնց մասին դուք խոսում եք։ Գիտեք, այդ արժեքները համար թե աստվածաշնչային արժեքները, դրանք չեն կարող վարկաբեկվել և կարող կորցնեն իրենց իմաստը, որտեղ այլ արժեքային համակարգ դեր չկա այս աշխարհում, դեռ չի ստեղծվել, ես չգիտեմ այդ ստեղծվի թե չի ստեղծվել։ Այնպես որ այսօրվա գործընթացները վերջերս տարիների, դրանք ինչ-որ տրանսֆորմացիոն իրավիճակներ են, բայց ֆունդամենտալ արժեքների վրա, արժեքների վրա նրանք չեն կարող ազդեցություն ունենալ, որովհետև ալտերնատիվա դեռ չկա այդ արժեքների։ Եվ կարծում եմ, որ այս ամեն ինչ էս փրփուրը, որ կա, ասենք, ես եվրոպական, ես միության, ես վիճակը, փաստականներ, միշալ վիճակներ, դրանք անցողիկ են, դրանք անցնեն։ Եվ այդ հարցերը կլուծի և մի 2-3 տարի հետո իսկապես կայունանա, նորից կգնա ֆիզ զարգացում, տնտեսական զարգացում, ես համոզված եմ դրանում, որովհետև հիմքերը ճիշտ են դրված, ասենք այն ֆունդամենտը, որ իրականացրել է այդ ինստիտուտը, ես կարծում եմ, որ ֆունդամենտը բավականին կայուն և բավականին ճիշտ է։ Ինչի համար ենք մենք դարձել Եվրոպայի խորհրդի անդամ, այդ կազմակերպության, հա, կանոնագրության, կանոնադրության մեջ եւ այլն գրված է, որ դա մի կազմակերպություն է, որը ուղղված է ժողովրդավարության զարգացման բոլոր երկրներում, համագործակցության, մշակութային, կրթական եւ այլն եւ այլն, այն նպատակները, որոնք դրված էին, հա, 15 տարի առաջ, մենք գոնե մի քիչ առաջ գնացել ենք այդ նպատակների մեջ։ Իհարկե գնացել ենք, այնպես չի, որ մենք չենք գնացել։ Այդ նպատակները, որ մենք ձգտում ենք դառնալ Եվրոպայի խորհրդի անդամ, դրա համար բավականին աշխատանք է տալի Հայաստանը, իրականում Եվրոպայի խորհուրդը առաջ մեզ այլ միակ քաղաքական կազմակերպությունն էր, որը մեխանիկորեն անկախ պետությունը չի ընդամակցում, չէ՞, եթե վերցնենք, ասենք, ՄԱԿ-ին մենք անկախացանք, դառանք ՄԱԿ-ի անդամ, ԵԱԿ-ի անդամ, Եվրոպայի խորհրդի անդամակցելու համար մենք բավական երկար ճանապարհ անցանք, մոտ 8 տարի, որտեղ առաջ կարծեմ պատվիրակությունը ուղղակի այսպես ծանոթանալու կարգով 93 թվականին դիտորդի կարգավիճակով, չէ՞, սկզբից ծանոթանալու, հետո միջակայք դիտորդ չունենք, մենք դիտորդ ենք 95 թվականին, որ դիտորդ դառա, այսինքն մենք գնում ենք դեպի ձեր ասած այդ բոլոր արժեքներին ընդառաջ, մենք
բավականին աշխատանք ենք տանում Եվրոպայի խորհրդի հետ, եւ որ մենք անդամակցում ենք ուղիղ 15 տարի առաջ այսօրը, մենք նաեւ լուրջ պարտավորություններ վերցրեցինք Եվրոպայի խորհրդի առջեւ, պարտավորությունները բազմաթիվ էին, նրանք նաեւ հինս մեր կրում էին օրենսդիր, հա, համակարգի լուրջ փոփոխություններ, գործադիր համակարգի լուրջ փոփոխություններ, նաև այլ պարտավորություններ։ Ես պիտի ասեմ, որ բավականին բան արվել է, այնպես չի, որ պիտի ֆիքսենք, որ ոչ մի բան չէ, ես համաձայն չեմ դրա հետ։ Եթե մենք այդ պարտավորությունները, ընդհանրապես այդ գործընթացին, այս տարիների ընթացքում մասնակից չլինենք, մենք իրականում ձևափոխել ենք ամբողջ դատա իրավական համակարգը, դարձրել ենք համաշխարհային եվրոպական արժեքների։ Մենք գործադիր իշխանությունը բավական ուժ փոփոխություններ ենք արել, օրինակ ասենք կանանատների հետ վարչությունը, որ ներքին գործերին էր, հիմա արտադրության նախարարությունում է, դրան ու դարում ենք փոխել ենք նաև այդ ամբողջ այդ ինստիտուտը փոխել ենք, մարդու իրավունքների հետ կապված բավականին լուրջ մենք օրենսդրական փոփոխություններ ենք արել, ստեղծել ենք մարդու իրավունքների ինստիտուտ, որ մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտ, որը կարծում եմ բավականին լավ աշխատում է։ Բայց եկեք նայենք ռեալ վիճակին, մենք ունենք անկախ դատարաններ, հա, մենք ունենք, չգիտեմ, կալանավայրերում խոշտանգումների կամ չգիտեմ կոռուպցիայի բացակայության, մենք ունենք անկախ օմբուդսմեն, որովհետև օմբուդսմենին պարզապես դե պարզ ասենք, չէ, հանեցին գործին, երբ որ դուրները չեկավ, այսինքն ռեալ իրավիճակը եւ այն ինչ որ ինստիտուտներն են թելադրում, դրանք հակասության մեջ են մտնում։ Գիտեք, իրականում մենք համակարգերն ունենք, մենք ունենք օրենքով ֆիքսված լուրջ անկախ դատա իրավական համակարգ, դա արդի երկրորդ մասն է, թե նրանք անկախ են, թե անկախ չեն, բայց համակարգը ստեղծված է, օմբուդսմենի ինստիտուտը ստեղծված է, դա արդեն կախված է իրավիճակից եւ կառավարման համակարգից, որ այսօր մեր երկրում կա։ Ես կարծում եմ գլխավոր ինստիտուտների ստեղծել, ինստիտուտները կա, ինստիտուտները չեն քանդվի, չեն փոխվի, վերաբերում են նրան, որ իրապես ես այդ համաձայն եմ, որ այնպես չի, որ մարդու իրավունքները պաշտպանված են 100%-ով, որ կանանատների վարչությունը մեր, ասենք, ազգավնակության մի մասը, որ ընդեղ է գտնվում, իսկապես նա օգտվում է այդ բոլոր իրեն հասանելի իրավունքներից, ընդեղ չկա կոռուպցիա, չկա ինչ-որ ուրիշ խնդիրներ, այդ իհարկե այսօր ամեն ինչ չկա, բայց նորից եմ ուզում կրկնել, որ կարևոր, որ այդ համակարգերը ձևավորված են, ինստիտուտներն աշխատում են, եւ ես վստահ եմ, որ գիգա մի օր այդ ամեն ինչը կկարգավորվի, որ չեն ստիպի ասել օմբուդսմենը հրաժարական տա, հա, կամ օմբուդսմենը չի դառնա Հայաստանի համար մի մարդ, որին կարելի ամեն ժամանակ ծեծել կամ կոպիտ եմ ասում ծեծել, եւ ամեն անգամ նրան ինչ-որ ռևիզիա ենթարկել նրա հայտարարությունները կամ նրա գործունեությունները, կգա ժամանակ դրանք կուղվեն, բայց ինձ համար կարևորը շատ հիմա սա նա է, որ այդ հիմքը դրված է, ինստիտուտները ստեղծված են, ինստիտուտներն աշխատում են, ու հուսանք, որ կգա մի ժամանակ, եւ դա հուսանք, որ շատ ուշ չի լինի, որ իսկապես նրանք օրենքի սահմանված կարգով այդ ինստիտուտները անկախ կաշխատեն, որ դատարանները անկախ կաշխատեն, դատարանները պատվեր չեն ստանում։ Դա կախված է ինչից, նախագահի անձից, նախագահին փոխենք, ուրիշ նախագահ լինի, կամ չգիտեմ, վարչապետի մեծամասնության, ումից է կախված դա։ Գիտեք, դա ֆիրմա կախված է իրական գործող համակարգի համակարգից է կախված, ընդհանրապես կախված է հասարակությունից, որ այսպես որ վստահենք։ Ես կարծում եմ, որ պիտի բոլորը իրենց շահկապված, եթե մենք ստեղծում ենք, ասենք, օրենսդիր իշխանություն, այդ օրենսդիր իշխանությունը պիտի ստեղծվի գործող օրենքի համաձայն, հա, պիտի ընտրությունները լինեն լիգիցի, մասա, թափանցի, եթե մենք դա մի օր անենք, հա, ասենք մենք օրենսդիր իշխանություն կստանանք, իսկապես լիգիցիմ օրենսդիր իշխանություն, դրանից կծնվի նաև լիգիցիմ թափանցի գործադիր իշխանություն, եվ այդ գործընթացները նաև մնացած բոլոր ինստիտուտները արդեն սկսեն աշխատել այն համակարգով, այն ինստիտուտը, որ իրանք ստեղծված են։ Արդար ընտրությունների խնդիրն է հիմնական։ Ես կարծում եմ, մեզ մոտ ամենամեծ խնդիրը բոլոր տարիների ընթացքում իմ խոր համոզմունքն է, որ ընտրությունների արդարության, թափանցակության խնդիրն է։ Այսինքն, եթե մենք մինչև անգամ գյուղապետին ընտրում ենք ոչ ազատ, ոչ թափանցիկ, այսինքն փոքր գյուղում, որ ունեն ասենք մի քանի 100 մարդ, որոնք շուտ մեկը դրանց գյուղապետն է, մենք արդեն ի սկզբանե այդ իրանց կամքով չի դառնում այդ գյուղապետը,
Իսկ սկզբանե մեկ այդ փոքր գյուղի նախեն տրամադրում ենք ոչ ճիշտ մոտեցումը, նա սկսում է պետությանը չհավատալ, նա սկսում է ինչ-որ խոսել, ես էլեմենտար մեկ գյուղի վրա եմ ուզում օրինակ բերեմ, նա վստահությունը կորցնում է պետական ինստիտուտների նկատմամբ. Այս սա է, որ պիտի կարգավորվի, սա, որ պիտի շտկվի։ Եվրոպայի խորհուրդը մեզանում ընկալվում է հիմնականը որպես մի տեղ, որտեղ խորհրդարանական վերաժողովը 4 անգամ հանդիպում է տարին, հա, եւ որտեղ մենք վիճում ենք ադրբեջանցիների հետ։ Դա ցավալի է, որովհետեւ ֆունկցիաները շատ ավելի լայն են, քան մեր եւ ադրբեջանցիների վեճը։ Այդ նաեւ մեր մեղքով է այդպես եղել։ Ցավոք սրտի ես որ պատվիրակությունում եմ, մի քանի առիթներ ունեցել եմ, ասել եմ նաև ներել եմ, ասել տանիչում եմ, ասել որ ես նաև ադրբեջանցիներին եմ ասել դրա մասին, նույն ժամանակ իր Խամալեևը պատվիրակության ղեկավարն էր, ասում էր լսի ամուտը, մենք ամեն անգամ ամեն պատե անպատե հարցոստեր վիճում ենք իրար հետ, ես տանիչին ստաս 40-ից ավել եվրոպական երկրներ ուղղակի հոգնել են այդ վեճից, հասկացան կոնֆլիկտ ունենք, հասկացան խնդիրներ ունենք, բայց այս հարթակը չի էլի այդ խնդիրների լուծող, եթե Ղարաբաղի խնդիրն է, դուք էլ մենք էլ պայմանավորվել ենք, որ Ղարաբաղի խնդիրը պիտի լուծվի իհարկե, ասենք Միսկի խմբի շրջանակներում, ամեն անգամ իրանք փորձում են, ես ձեզ ասեմ, որ ամեն անգամ ինիցիատիվները իրանք են եղել, Ադրբեջանը միշտ եւ այն ժամանակ եւ հիմա եւ հիմա ձեզ հետ մենք նաեւ գիտենք, որ վաղը նորից քվեարկություն կա Եվրոխորհրդի, նրանք փորձում են ամեն ժամանակ Եվրոխորհրդում ինչ-որ այդ մտցնել այդ տարբեր տիպի, ասենք, կոնֆլիկտային խնդիրները կապված Ղարաբաղի հետ, հիմնական ու Ղարաբաղի հետ, եւ փորձում են այնտեղ ինչ-որ առավելության կամ հաղթանակի հասնել, նրանք մշտապես են իրանք այդպես արել, նրանք օգտվում են նրանից, որ իրանք կարողանում են այնտեղ ավելի մեծ լոբի անել, լոբինգը ավելի մեծ է իրանց, նա գործում են նրանից, որ թուրքերը նրանց շատ ավելի այսպես սատար են կանգնում մշտապես, կան նաև այլ երկրներ, որ ասենք մեծ Բրիտանիան, այլ երկրներ, որ մշտապես նրանց աջակցում են, բայց այնպես չի, որ մենք այնտեղ չունենք աջակիցներ, այնպես չի, որ մենք չունենք երկրներ, որոնք մեր նկատմամբ ունեն բարձր սիմպաթիա, բայց չեմ ուզում ասեմ, որ մենք ընդհանրապես ոչ բան չենք անում, բայց այդ բոլոր նմանատիպ այդ կոնֆլիկտային հարցերը, դա ծնվում է Ադրբեջանի մշտապես, նրանք ամեն անգամ գեներացիային անում, ամեն անգամ ամեն հանձնաժողովի մի հատ հարց էին մոգոնում, բերում էին, ամեն անգամ դնում էին, ձեզ ասեմ, որ Եվրոպայի խորհրդի և վերաժողովում ընդհանրապես Եվրոպայի խորհրդում հոգնել էին, դեռ ժամանակ էին հոգնել, նրանք մշտապես, որ մենք քննարկում ենք, նույն Ադրբեջանի պատվիրակության ասում են, որ նրանք չի կարելի, իսկապես չի կարելի, ամեն անգամ մենք ուրիշ խնդիրներ ունենք այստեղ լուծելու, ձեր երկրներում ուրիշ խնդիրներ կա լուծելու, իսկապես կա ուրիշ խնդիրներ, թե Հայաստանում, թե Ադրբեջանում կապված ժողովրդավարացման այս ամբողջ ինստիտուտների զարգացման, ձևավորման, հզորացման, բայց ցավոք սրտի Ադրբեջանը այդ մարտավարությունից տենց էլ չհրաժարվեց, եւ մշտապես նրանք փորձում են, նրանք ասում են, որ Միսկի խմբում մենք տանուն ենք տալի, Միսկի խումբը պարբերաբար աջակցում է, ասենք, Հայաստանին, եւ իրանք փորձում են, ասենք, Եվրոխորհրդում ինչ-որ դիվիդենդներ շահեն, ինչ-որ բանաձևեր լինի հայկական, որ նրանք փորձեն շահարկել, նրանց ազդեցությունը այդ բանաձևերի ռեալ իրավիճակի վրա, ես կարծում եմ նրանք ազդեցություն, այսպես իմպերատիվ նրանք ոչ մի ուշ չունեն, Եվրոպայի խորհրդի ոչ մի որոշում, ոչ մի պարտադրող ուշ չունի, ուղղակի ադրբեջանցիների իմ կարծիքով նպատակը նա է, որ եթե այդ բանաձև են ստանում, ասենք, հայկական, նրանք այդ հարթակից, այդ Եվրոխորհրդից հանում են այդ բանաձևը, ես սկսում եմ տարածել միջազգային իսկ կառույցներում, որ ահա տեսեք Եվրոխորհրդը սենց որոշում է ընդունել, սենց դա է կարևորը, եւ երկրորդը ներքին իրենց սպառման խնդիրում են, բարով անդիմ Ադրբեջանը բավականին սոցիալական, տնտեսական շատ ծանր է, նաեւ դրանով փորձում են, որ մեկ Եվրոխորհրդում հաղթանակ տան, ես կարծում եմ էական ազդեցություն հարավան կապված Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ կապված, Եվրոխորհրդում ընդունված այդ որոշումները էական դուրս ազդեցություն ունի։ Այնուամենայնիվ մեր պատվիրակությունը, ինչպես ձեզ ժամա, ինչպես այդպես էլ հիմա, պետք է պայքարի, չէ՞, բոլոր դեպքերում, որպեսզի այդ բանաձևը չանձնի։ Այ ինչ պետք է անի, որ չի անում այսօրվա պատվիրակությունը։ Ես հասկանում եմ, որ գործընկերների մասին դուք չեք կարա շատ խիստ ասեք, բայց դա զուտ տեսականորեն։ Ես չգիտեմ, հիմա պատվիրակությունը ինչ է անում, որ դեպի կտրված է այդ գործընթացներից։
Բայց ես չեմ կարծում, ես չեմ ուզում այնպես մտածել, որ այսօրվա պատվիրակությունը չի ուզում աշխատի կամ չի զբաղվում կամ չգիտեմ ավելի շատ ժամանակ ուրիշ բաներ։ Ես երկու ուղղակի հարցերակ ուզեմ անդրադառնամ, ես չեմ ընդունում և ոչ մի անգամ չեմ ընդունել, որ պարբերաբար պատվիրակություն հայտարարում է, որ Ադրբեջանը սխավիարային դիվանագիտություն է այնտեղ տանում։ Բոլորին կաշառել է իհարկե։ Բոլորը չի կարելի։ Պարզ չի կարելի, որովհետև իրանք աշխատում են այդ կառույցում և ամբողջ այդ կառույցին և այդ կառույցի անդամ բոլոր երկրներին, մարդկանց, որոնք բավականին լուրջ մարդիկ են տալի չեմ ստացած պատգամավորներ, բավականին ժողովրդավար լուրջ երկրներից։ Չի կարելի այդպես մի բառով բոլորին դնել, ասենք հավասարեցնել, ասել բոլորդ կաշառակեր եք, բոլորդ ինչ-որ մի տուփ խավիարով կաշառվում եք, նրանք ձայն վիրավորվում են, դա պիտի չանեն, դա իսկապես այդ բանը կա, ես ասեմ, իրականում կա, մեր ժամանակ էլ կար դա, այդպես խավիարները ինչ-որ պրեզենտներ անել, միշտ անել։ Բայց հիմա խավիարներից շատ ավելի վերան բաներ են անում, ավելի թանկ բաներ։ Գիտեք, ես նորից համաձայն չեմ, ես չգիտեմ ինչ են անում, բայց այդ ինստիտուտը դրա համար չի, որ ստեղծված, Եվրոխորհրդը դրա համար չի ստեղծված և կարծում եմ, որ դեղ մի քանի պատգամավորի կարող են։ Այսինքն այդպես չի, որ մեծամասնությունը կարելի է կաշառել։ Չէ, չէ, այդպես չի, վստահ եղեք, այդպես չի, ես չեմ կարծում, որ Եվրոխորհրդը 10 տարի առաջ այդպես փոխվել է որակապես, բայց այդպես չի, որ նրանք կարող են մեծամասնությանը կաշառել, այդեղ բավականին շատ պատվարժան մարդիկ կան, մարդիկ, որոնք իրանց հզոր մեծ երկրներում պատգամավոր են, որ Եվրոխորհրդի անդամ են, ես կարծում եմ, որ այդպես չի։ Այդ մարդիկ, հա, որոնք ինչ-որ արժեքների են դավանում, հա, որոնք իսկապես սկզբունքներ ունեն, այդ մարդկանց հետ մենք կարող ենք, այսինքն մեր պատվիրակությունը, չգիտեմ, մեր պատգամավորները կարող են ինչ-որ արժեքների հիման վրա համագործակցություն ստեղծել։ Իհարկե կարող են և պարտավոր են անելու, հասկանում եք, պարտավոր են անելու, մենք պիտի ընդունենք, որ ես ինչ կանեի, ես որ 15 տարին Հայաստանի անդամակցության վաղը Ստրասբուրգում դապտիքում, ես ունեք ես որ կանեի Ստրասբուրգում ընդունելություն, եթե լինեի պատվիրակության, կանեի ընդունելություն, կապված մեր 15 տարվա անդամակցությանը, կհրավիրեի բոլոր այդ Եվրոխորհրդի պատվիրակությանը անդամներին, այնտեղ լուրջ ելույթով հանդես կգայի, այդ համաեվրոպական արժեքներ, որ մենք հավատարիմ ենք այդ արժեքներին, որ մենք շնորհակալ ենք Եվրոպայի խորհրդից, որ տարիների ընթացքում նրանք բավականին լուրջ, դևերից մեկն եմ ասում, այսինքն մենք պիտի ասենք, որ մենք ձեզնից մեկն ենք, Հայաստանը Եվրոպայի խորհրդի անդամ է, Հայաստանը Եվրոպայի, ինչ վերաբերում այդ ադրբեջանական լոբինգի, ինչ գիտեմ, խավիարային դիվանագիտությանը, նորից մարդկանց պիտի բերենք այն վիճակի, որ նրանք ընտրություն կատարեն, այդ մի տուփ խավիարը վերցնեն, թե մնան արժեքներին հավատարիմ։ Ու շատ կար խնդիրներ լուծելու, մեր պատգամավորները պիտի այդ Եվրոխորհրդի անդամ երկրներին։ ԱԳՆ-ն ինչ պիտի անի, ԱԳՆ-ն ինչ-որ մասնակցություն ունի այս խորհրդարանական դիվանագիտության մեջ։ Այս երկու խնդիր կա, եթե մենք խնդիր ունենք և դա մենք մեր պրակտիկայում կատարում էինք, ասեմ ձեզ այն ժամանակ, պարբերաբար եթե մենք խնդիր էինք ունենում, որոնք այստեղ նախագահ հավաքում էր կամարտկորտ նախարարը, բայց հիմնական նախագահ Եվրոպայի անդամ Եվրոխորհրդի անդամ որ երկրների դեսպաններին և մեսաժներ էր տալի, որ մենք սենց Հայաստանը գնում ենք ճանապարհով, մենք գնում ենք սա, Հայաստանում սա, այդ մեսաժները բոլոր հասնում էր իրանց երկրներին, իհարկե հասնում։ Հետո մեր դեսպանները, որոնք Եվրոխորհրդի անդամ երկրներում դեսպանները, նրանք պիտի ես ընթացքում աշխատեի խորհրդարանի հետ, պատվիրակության հետ, գործեր շատ կան էլ, պիտի արվի, և նա չի, որ պիտի համոզել, որ գիտեք, ձեր շատ ենք խնդրում էլի մի քեվ երկեք էլի Հայաստանի իվրնաստայի, պիտի ասել, որ մենք ձեզնից մեկն ենք, մենք նույնն ենք, մենք էդ են արժեքներ կրող պետություն ենք, էդ են արժեքներին դավանող ժողովուրդն ենք, և իրավունք չունեք, ասենք, ձեր գաղափարից գաղափարախոսությունից հրաժարվել, ինչ-որ մի բանի համար աջակցել, ասենք, Ադրբեջանին, քանի որ մանավանդում ենք այսօր բավականին լուրջ բս խաղաքարտ ունենք, Միսկի խմբի խաղաքարտը կապված այդ հարցի հետ, նրանք ուղղակի հայտարարեցին, հա, Ամերիկայի համանախագահ մի քանի անգամ հայտարարեց, Միսկի խումբը հայտարարություն արեց, որ Եվրոխորհրդին դիմեց ուղղակի Եվրոխորհրդին, որ դուք ավելորդ լարվածություն եք ստեղծում, ավելորդ պրոբլեմ եք ստեղծում Ղարաբաղի խնդրի կարգավորման, դա իսկապես շատ լուրջ խաղաթուղթ է նաև մեր պատվիրակության, որ դա օգտագործվի, դա շատ կարևոր է,
նման գործեր պիտի արվեր։ Իսկ եթե մենք ասում ենք, մենք ձեզանից մեկն ենք, արդյոք մեր ներքին իրավիճակը դա մեզ իրավունք է տալիս ասելու, ասենք թե ժողովրդարության և այլ առումով մենք Ադրբեջանից ասենք մի գլուխ բարձր ենք, հա, բայց եթե մենք լինեինք 10 գլուխ բարձր, մենք ավելի վստահ չէինք ասի, որ մենք ձեզանից մեկն ենք։ Իհարկե, շատ լավ կլինի, որ մենք 10 գլուխ բարձր ենք։ Այսինքն մենք նման լինեինք Ֆրանսիային կամ Գերմանիային և ոչ թե համեմատվեինք Ադրբեջանի հետ։ Այսօր գոնե ուրախ լինենք, որ մեկ կամ երկու գլուխ բարձր ենք Ադրբեջանից, և սա պիտի օգտագործենք, սա իսկապես պիտի օգտագործենք, սա խաղակարտ է, որ պիտի օգտագործեն։ Հիմա մենք կա մեկ գլուխ կամ երկու գլուխ ենք բարձր, բայց պիտի դեռ ներկայացնել, որ մենք չէ 10 գլուխ ենք բարձր, որ մենք տարժեքների կրողն ենք, որ մենք իսկապես ձգտում ենք դրան, որոշ բաներ մեր մոտ չի ստացվում, որոշ բաներ ինչ-որ խնդիրներ կա, բայց մեր ձգտումները կա, մեր երազանքները կա, մեր նպատակները կա, դա շատ կարևոր է, որ նրանց փորձել դրան համոզել, այնպես որ աշխատանքի ճակատ շատ կա աշխատել։ Բանով այսեն վերջում մի երկու հարց հա ներքին իրավիճակի մասին, դուք մտադիր եք վերադառնալ ակտիվ քաղաքականության և մասնակցել 17 թվականի խորհրդական ընտրությունների։ Բոլոր քաղաքական կուսակցությունները, որ շուտ ժամանակ ստեղծվել են, ձևավորվել են, նրանց բոլորի նպատակին չէ, ասենք առաջիկ հայրը նաև, որ խորհրդանի անդամ դառնան և արդեն խորհրդանում մասնակցեն գլոբալ երկրի ներքին արտաքին քաղաքականության աշխատանքներին, բայց նաև ցավոք սրտի այդ փորձերը մենք արել ենք, ասենք 2007 թվականին չի ստացվել։ Ես հիշում եմ 2003 թվականին դուք փորձարեցիք անձամբ առաջադրվել, բայց կեսից տեսակ, թե ինչ է կատարվում, հիմա նույնը չի կատարվելու 17 թվականին։ Չգիտեմ ինչ է 17 թվականը, բայց 17 թվականի ընտրությունները ես կարծում եմ մեր պետության համար, մեր գոյության համար, անկեղծ մեզ բառեր չեմ ուզում ասել, և ամենավորոշիչ և կարևոր ընտրությունները պիտի լինի։ Սահմանադրությունը փոխվեց, երկիրը դառավ խորհրդարանական երկիր, և այսօր կախված է, թե 17 թվականի խորհրդարանը ոնց կձևավորվի, ումով կձևավորվի, որտեղ հիմա մենք մեր լավ ու վատը, չարածը, արածը, կա մարդ, նախագահ, հա, ամենահեշտ ճանապարհն է իշխանությունը, իշխանության մի մասը, որ մի բան լավ չի, վերևեցության տալի, բա մենք ինչ անենք, նախագահն է, ընդդիմությունը ասում սաղեց նախագահն անում, այսինքն կա ինչ-որ մեկը, որ կարելի է բոլորը դուրս գրել այդ նախագահի վրա, այդ անձի վրա, բայց հիմա արդեն փոխվում է ինստիտուտը, կառավարման համակարգն է փոխվում, և 17 թվականի ընտրությունները, ես չեմ, ֆանտաստիկ բան պիտի լինի, այդ խորհրդարան պիտի գան մարդիկ, որ մանավանդ հիմա ես իրավիճակում, ես աշխարհի, ես գլոբալ զարգացումների պայմաններում, պիտի իսկապես լինի թափանցիկ ազնիվ արդյունաբերություն, պիտի մարդիկ գան այդ խորհրդարան, որ կարողանան այդ բեռը, որ այսօր կա իս երկրի վրա, կարողանան այդ բեռը վերցնել, մարդիկ գան, որ իսկապես ձևավորեն լուրջ գործադիր իշխանություն, որպես որ ես շատ եմ կարևորում 17 թվականի ընտրությունները, դրանք, բայց իրականում թե ոնց կլինի, այս ընտրական համակարգով չի լինի, ինչ-որ հիմա նոր ընտրական օրենսգիրք են ուզում անել, ես կարդացի, որ ուզում են նաև այդպես քարտային սիստեմով ընտրություններ լինի, ինչ-որ հիմա փոխվի, այդպես երկար չի կարելի շարունակել, ես միշտ ասել եմ, մեր ամենամեծ պրոբլեմը սկսում է նրանից, որ մեր խորհրդանում ընտրությունները մեղմ ասած ազնիվ և արդար թափանցիկ չեն լինում, խորհրդան են գալի մարդիկ, որ ուղղակի բոլորին շատ հարգելով կամ չհարգելով, չգիտեմ, մարդիկ այդ խորհրդանում տեղ չունեն ուղղակի, իրանք էլ են մեղ, ես շատ մարդիկ լավ ընկերներ ունեմ այսօր խորհրդանում, մեղքս գալիս են, այո, չի կարա մարդկան այստի խորհրդանում, իրենց տեղը չի, իրենց տեղը չի, իրենք լավ մարդիկ են, իրենց բնակավարում լավ մասնակետ են, լավ մարդ են, բայց ամեն մեկը չի կարա, չէ՞ լինի ասենք պատգամավոր, քաղաքական գործիչ, վեկանան ժամերով խոսակ, մի քանի շատ խոսացակներ ունենք, դա էլ մի քիչ լավ չի, դա էլ մի քիչ լավ չի, այդ մարդիկ մեղք են, իրենք վիրավորում են, ես չեմ կարող մեկ-մեկ հերոստատեի համտեսում, մարդիկ ճանկաչված են նստած, հասկանում եք, իրանք պարբերաբար իրանց տորաստում են, պարբերաբար մեր լրագրողներ ընդդիմադիր կուսակցության հասնում է իրանց, թե կարդում են էլի, տեսնում են էլի, մարդիկ չեն կարդում են, ես երբ իրանք արժանի չեմ, որ իրանց այդպես եմ իրանց համար գրում, բայց իրանք հասկանան, որ իրանց տեղը չէ, տաթորը չի, երկ տաթորը ապտի չեն ստը։ Դուք չպատասխանեցիք իմ հարցին, դուք մասնակցելու եք, թե չեք, դե դեռ չեք որոշել։ Դա դժվար է իմ պատասխանել, որովհետև ցանկությունը շատ քիչ է, ցանկություն իհարկե կա, ես կտում եմ, որ դեռ ես
potenzial ունեմ կամ երկուսակցություն, որ կարող եմ ինչ-որ մի պիրիոդ, մի ինչ-որ հատված, որից ես երկրի համար ծառայել, օգուտ տալիս, դա միայն կարող է ստանալ խորհրդարանում, վերջովս կյանքի փորձ, կամ գիտելիքներ, բայց ցանկությունը քիչ է։ Դեռ ցանկություններով դժվարակեն դրությունային հասնացել։ Հասկանալի է։ Շնորհակալություն հետաքրքրության համար։ Ձեր բարեկամներ, իմ զրուցակիցն է լիբերալ կուսակցության նախագահ Հովհաննես Հովհաննեսյանը։ Մենք վաղնորից կանդպեք, տեսնում ենք։